Ռազ Ինչ ապեր Էսուր ես ռազ, արի արա Եկա լավ սկսենք Սա հովիկն է խոսում Արդիկ ունեն հրաշքի պահանջը Երազանքի պահանջը Որտև մի քիչ շատ են ռեալիզմի մեջ խրվել Իրանց հոգսերի, իրանց պրոբլեմների ու ոնց որ ինչ-որ մի ֆորմա պետք փախուստի Դա կարա լինի գրքով, կարա լինի ֆիլմով Նված երազը կապնված ներկա իրադարձությունների հետ ինչ-որ մի ձև ու իրա պոպուլարիզացիան հենց դրա մեջ է լինում ինքը մեկ բարձանում է, մեկ իջնում է կախված թե ինչ վիճակը երկրում և մարդկանց տրամադրության մեջ Բայց իրոք պահանջ կա, հեքիաթի պահանջ կա, մաջիկը ավելի լավ խոսք կա, ստեղ մաջիկը մի քիչ ֆոկուսի բանի հետ են կապում, բայց մաջիկը դա մի հատ հեքիաթային ինչ-որ հրաշք է, վիճակ է, որը մի քիչ ցավալի է, որ զգում ես տարիքով մարդիկ կորցնում են դա իրանց մեջ Երևի մենք ոչ աճել ենք, ոչ մեծացել, որտև Դու հաստատ Մեր մեջ այդ պահանջը միշտ կա ու ուզում ենք ուրիշների մեջ էլ արթնացնել այդ պահանջը Դրանց մի բան Մեր բախտը բերել է, որ լիբերալ ընտանիքում ենք մեծացել Մանավանդ են թվերին, երբ որ Ագին տրադիցիաներ կային էլի ոնց պիտի ապրվի կյանքը, ինչ պիտի արվի բան Մեր ընտանիքը ավելի ազատ էր մեզ թողում Մաման միջավայր էր ստեղծում ու ուզենայր նկարեիր Ինձ թվում է դա է մեզ դեպի նկարչություն տարել Մեր արվեստը չավարտվող պրոցես է ու մենք շատ տարբեր բաների մեջ ենք մտնում, որ ճիշտ ֆորմաներ գտնենք մեր մտքերը, մեր զգացմունքները արտահայտելու համար։ Մենք հասկացել ենք, որ անցյալը գոյություն չունի և ապագան էլ գոյություն չունի։ Մենակ ներկան է, որ կա ու ինձ հիմա է։ Ու մենք փորձում ենք տենց ապրել, ոչ երազում ենք, թե հետո մեր ասել ինչ կմտածեն, հետո է, ինչ կլինի, անցյալն էլ գնացել է, ինչ վերադառնի, ապրեք ներկայի մեջ, ամեն վայրկյանից վայրկյան։ Մենք ընկալել ենք, ընդունել ենք ու մենք զգում ենք, որ հումորը ուժ ունի ու ճիշտ ապրել տենց ֆորմուլա չկա ազատ ձև ապրում, բայց ես եթե կարելի ասել խորհուրդ կտայի, որ նախ եւ առաջ գտնել այն ինչ որ կոնն է, քո կանչը այսպես ասած, համար հազարավոր միլիոնավոր մարդիկ անում են ինչ որ չեն սիրում, դա դժբախտություն է անես այն ինչ որ սիրում ես ու վաստակես քո ապրուստը դրանով դա երջանկության ֆորմուլան է, որ դա գտավ, նա երջանիկ մարդ կլինի։ Մարդիկ ինձ թվում է խճճվել են իրանց հնարած կանոնների, օրենքների, ադատների մեջ ու ամենամեծ կոնֆլիկտը ինձ թվում է մարդկանց մեջ դրանից է սկսում, որովհետև արդեն լավ մարդը դառել է, նորմալ մարդը դառել է ինչ-որ լուրջ որակ Իսկ իսկական փոփոխությունը մարդու մեջ լինի, հասկանում ես։ Անկեղծ ասած, դրա համար համարում ենք, որ հումորի մեծ պակասություն կա, ոչ միայն այստեղ, երևի ամենտեղ, կյանքը այդքան հեշտ չի, շատ մարդկանց համար դաժան տանջանք այդ ամեն ինչը ու միշտ տեղ կա ռուսերեն ասում են ադուշինը, ոնց որ մի հատ բան լինի Ստեղ էլ կարանք ուրախանանք, մենք ուզում ենք այդ լինենք, կարանք լուրջ բաներ անենք, կարանք եսիմ ինչի անենք, բայց մենք դեր թող լինի, թող իր արվեստից ուրախանանք։ Ես եկել եմ որպես հայ Ամերիկա, փորձել եմ Ամերիկան ընդունել
դարել եմ ամերիկյան քաղաքացի, կարող եմ ինձ ասել ես ամերիկացի եմ, բայց ամել ես հայ եմ, այդ հայությունը քո մեջ մնում է ու դու պիտի փորձես լավ հայ լինես։ Իմ համար իսկական հայելնելը, թե ոնց դու այդ առաջի հանդիպածին կներկայացնես քեզ ու քո ազգը, որ ինքը հետո իշելուց ասի վայ հայերը, հասկանում ես, ոչ թե լոպազանալ, ես են կարեն, ես են առաջին են, երկրորդը։ Ու երբ որ գալիս ես Ամերիկա, համնես մի հատ հարված է գլխիդ, որտեվ քո այդ երազանքները, հեքիաթները ավելի նած ինչ-որ օին բազային, քան թե իրականությունը, բայց կոնկրետ իմ համար է, եղբորս համար է, այդ երազը շարունակվում է։ Մի դառնացեք, մի անհամացեք, մի տափակացեք, կաշկանդվեք, ինչ-որ ապրեք հասարակական կարծիքի համար, որ արթնանում ես, դա վարևոտ օրը արդեն իմաստ ունի երջանիկ լինել, անպայման չի ինչ-որ։ Իսկ որ անձրև է։ Դե մարդիկ կան ձյո բան ավելի են կայֆ բռնում։ Խցկում եմ մի Են աղջիկներ եք, մուլտիկի Ես եմ ես ֆիլմի ռեժիսոր Ասել միշի մեմորիալների համար եմ անում չեմ Սպենդիարովի արձան